Բոքոնիկը, ռուսական ժողովրդական հեքիաթ։ Մի ծերուկ էր ապրում իր պառավ կնոջ հետ։ Մի օր ծերուկն ասավ. «Պառավ, մի բոքոնիկ թխիր»։ «Ինչով թխեմ, ալյուր չկա»։ «Պառավ, դու էլ կողովի տակը քերի, ամբարը ավլի, ալյուր դուրս կգա»։ Պառավն էլ վերցրեց կողովը քերեց, ամբարը ավլեց, եղած չեղածը 2 բուռ ալյուր դուրս եկավ։ Կաթի սերով հունցեց, յուղով թխեց, դրեց պատուհանի գոգին, որ սառչի։ Բոքոնիկն էլ մնաց, մեկ էլ հանկարծ ցած գլորվեց պատուհանից նստարանին, նստարանից հատակին, հետո հասավ դռանը, դռնից աստիճաններին, աստիճաններով բակ, բակի դարպասից դուրս ու այդպես գնաց։ Ճանապարհով գլորվում է, դեմն է գալիս նապաստակը։ «Բոքոնիկ, ես քեզ կուտեմ»։ «Ինձ մի ուտի շլդիկ նապաստակ, ես քեզ համար երգ կասեմ», ասաց բոքոնիկը ու երգեց. Տաշտակից են ինձ քերել, ամբարից են ինձ ավլել, կաթնասերով են հունցել ու կարագով ինձ թխել, հետո դրել են սառչեմ, ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, շլդիկ, հո ես վախկոտ չեմ, քեզանից էլ կփախչեմ։ Ու գլորվեց առաջ, էն տեսնելն էր, որ տեսավ, գլորվում է, դեմն է գալիս գայլը. «Բոքոնիկ, ես քեզ կուտեմ»։ «Ինձ մի ուտի գորշ գայլ, ես քեզ համար երգ կասեմ»։ Տաշտակից են ինձ քերել, ամբարից են ինձ ավլել, կաթնասերով են հունցել ու կարագով ինձ թխել, հետո դրել են սառչեմ, ես փախել եմ տատիկից, ես փախել եմ պապիկից, ես փախել եմ շլդիկից, գորշ գայլ, հո ես վախկոտ չեմ, քեզանից էլ կփախչեմ։ Ու գլորվեց առաջ, էն տեսնելն էր, որ տեսավ, գլորվում է, դեմն է գալիս արջը։ «Բոքոնիկ, ես քեզ կուտեմ»։ «Այ ծուրթատ, դու ինձ ոնց կուտես»։ Տաշտակից են ինձ քերել, ամբարից են ինձ ավլել, կաթնասերով են հունցել ու կարագով ինձ թխել, հետո դրել են սառչեմ, ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, ես փախել եմ շլդիկից, ես փախել եմ գայլուկից, ծուրթատ, ես հո վախկոտ չեմ, քեզանից էլ կփախչեմ։ Ու գլորվեց առաջ, էն տեսնելն էր, որ տեսավ, գլորվում է, դեմն է գալիս աղվեսը։ «Բարև Բոքոնիկ, ինչքան լավն ես»։ Բոքոնիկն էլ երգեց. Տաշտակից են ինձ քերել, ամբարից են ինձ ավլել, կաթնասերով են հունցել ու կարագով ինձ թխել, հետո դրել են սառչեմ, ես փախել եմ տատիկից, ես փախել եմ պապիկից, ես փախել եմ շլդիկից, ես փախել եմ գայլուկից, ես փախել եմ արջուկից, աղվես, ես հո վախկոտ չեմ, քեզանից էլ կփախչեմ։ «Էս ինչ լավ երգ է», ասում է աղվեսը, «ափսոս ծերացել եմ, Բոքոնիկ, ծանր եմ լսում, նստիր, դնչիս, երգդ կրկնիր»։ Բոքոնիկը նստեց աղվեսի դնչին ու նորից երգեց. «Ապրես Բոքոնիկ, շատ լավ երգ էր, մի անգամ էլ կուզեի լսել, արի լեզվիս վրա նստիր ու ավելի ուժեղ երգիր», ասաց աղվեսն ու լեզուն հանեց։ Էս հիմարիկ Բոքոնիկն էլ թռավ աղվեսի լեզվին, թե չէ, աղվեսը համբարեց ու կերավ։